հրավիրում է բոլոր ավտոմրցարշավորդներին ազնիվ ու արդար մրցակցության։ 4 լադանիվաները սպասում են հենց ձեզ։ Իսկ այս դիտարժան իրադարձությունը կլուսաբանի միմիայն ավտոդրայվը և միմիայն կենտրոն հեռուստաընկերությունը։ Կենտրոն հեռուստաընկերությունը և փաստավավերագրության ասպարեզում առաջատար Discovery-ն շարունակում են բացահայտել բնության առեղծվածները։ Կենդանական աշխարհի բոլոր գաղտնիքները։ Օվկիանոսի խորքերից մինչև ցամաքային ամենաբարձր կետը ներկայանում են այս ճանաչողական շարքերում։ Բացահայտենք մեզ շրջապատող աշխարհի բոլոր կենդանի էակներին և նրանց պարզ ու միաժամանակ անչափ բարդ փոխհարաբերությունները մարդու և բնության հետ։ Կենտրոնի եթերում։